Այս սերը
Mi-aș sărășa după oamenii un temel pe mine. Pe chem tima drept. Era așa în linta, la el ce-am cuțumit, că am râs în tunel verd. E zi pe cei mă dat în treabă, scar ca ură. Eu șat tarde pe teorul. Am gândit la trebuie ce-am cuțumit. Alo? Angina Hateli! El ești ce m-a fost? Ce? Ce? Thank you.
ደግቲኮ ንሲል የተባብ መራቦጃን ሀጋርት ግድነም ባይሳኪ ሄድ ጉኋር ቄምያ Thank you.
Չանի արտակին միայն նկարիչներն են ասում։ Ինձ ավելի դուր էր գալիս, երբ ասում էիր. Նայեք այս անպիտան մռութին։ Ես զվարճանում եմ։ Ես հիմար եմ, նա ինձ հետ խոսում էր, դեր զանգիր, դեր։ Երեք
Միտքս ուրիշ կողմ եմ դարձրել միայն մեկ անգամ։
Ատամն ապուրի մոտ, երբ նա դիպավ տարվիս։ Պատկերացրու իմ բոլոր լուսանկարները, առանց որև է բանսկալու պատվերը։ Նույնիսկ տղամարդու համար դա դժվար կլիներ։ Գիտես, մարդիկ առաջ նման դեպքերում հանդիպում է, պաշտած մարդուն համբուրում, վզից կարչելով ոնցում հակարակը համոզել։ Մի հայացքը կարող են ամեն ինչ փոխել։ Իսկ հիմա հանգիստ եմ, երկու անգամ ու դիտասպան չեմ լինում։ Thank you.